Եզրագծից այն կողմ հայտնված մարդիկ եւ մարդկային ճակատագրեր յուրաքանչյուր աշխատանքային երեկո բարև ձեզ դուքնացել եք երկրի գլխավոր թոք շոուին եւ դիտում եք կիսաբաց լուսամուտները։ Անահիտ Ղազարյանի ընտանեկան կյանքն առաջին իսկ օրվանից սև շղարշով պատվեց։ Ամուսնանալով ազգությամբ իրա Միխայելի հետ նա երբեք էլ չվայելեց երջանիկ ամուսնությունը։ Դժբախտությունները էստաֆետի նման հաջորդեցին մեկը մյուսին։ Այս ընտանիքի պատմության ամենաողբերգական դրվագը գրվեց հարբեցող ամուսնու կողմից։ Նրա մեղքով հաշմանդամ դարձավ նրանց միակ դուստրը Աննան։ Որտեղ է այժմ Միխայիլը, ինչ միջոցներով է այսօր տիկին Անահիտը փորձում մաքրել ամուսնու թողած սարսափելի հետքերը։ Կիմանանք երկրի գլխավոր թոք շոուի տաղավարում։ Ջինսը անցյալը կիսաբաց լուսամուտներից ներս։ Եվ այսպես դիմավորենք մեր առաջին հյուրն այստեղ է տիկին Անահիտ Ղազարյանը գալիս է կիսաբաց լուսամուտներից ներս։ Բարի երեկո, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար եւ այսպես 55 թվական դուք ծնվում եք։ Որտեղ եք ծնվում? Վանաձորում։ Ահա։ Ծառայողի ընտանիքում։ Ծառայողի ընտանիքում եմ ծնվել, papas եղել է ավագ մեքենավար, հետո երկաթգծի արմիության նախագահ։ Իսկ տան կրակը մայրը ով էր։ Մայրս տնային տնտեսուհիշ, papas ծնվել։ Ամենադժվար մասնագիտության տեր մարդն էր։ Ահա։ Ամենադժվարը իրանն էր, 4 երեխա ենք եղել։ Երեք քույր, մի եղբայր, որոնք հիմա Երուսաստանում են գտնվում, Հայաստանում հիմա մենակ ես եմ դստերս հետ։ Ինչպես էր դասավորվում կյանքը, Անահիտը մեծանում էր, երազանքներ, ցանկություններ։ Հա, երազանքներ շատ ունեի, ուզում էի կամ դերասանուհի լինեմ, կամ էլ իրավաբան։ Շատ տարբեր էր իրարից, բայց ուզում եմ հասկանամ, որ մասնագիտությունը ունից էիք, որ ոչ մեկի դիս շատ գրքեր եմ կարդացել ու կարելի ասել ես ինձ դաստիարակում էի այդ գրքերով ու սկզբում փոքր էի ուզում էի դերասանուհի դառնամ, հետո եւ դա որ գրական ստեղծագործության արդյունքներ։ Գիտեք, ոնց ես ֆիլմեր շատ էի նայում ու ինձ դուր էր գալիս, որ մարդիկ կարողանում են իրենց կատարումով, իրենց խաղով մարդկանց իրենց հետ ուրախացնեն, իրենց հետ տխրեցնեն։ Ես այդ ֆիլմերը բեմադրությունները նայելով փոքր հասակում, մինչև 5-րդ, 6-րդ դասարան, ուզում էի դերասանուհի լինեմ։ Հետո կողքից ուսուցիչներս ասում էին, որ եթե ես աշխատեմ, կկարողանամ։ Բայց կյանքը ցույց տվեց, որ հարթակը ձեր բեմադրական դա միայն կյանքը պիտի լինի։ Ահա, այո, հետո այդպես ստացվեց։ Իսկ հետո, երբ որ ծնողներս մահացան, շատ կասկածելի հանգամանքներում էր վթարը տեղի ունեցել, ու ես դրանից հետո ուզում էի, որ դառնամ իրավաբան, որպեսզի պարզեմ, թե հորս այդ կատարված այդ վթարը ինչի հետ է կասկածարուցող այդ վթարում, որովհետև դիպեց այնուամենայնիվ ընտրել մասնագիտություն։ Ես դպրոցական էի, 10-րդ դասանում էի, որ պապաս վթարից մահացավ, դրանից առաջ ինքը մեզ ասել էր, որ ինքը շտով կնշանակեն իրան այդ անդերերկաթողու ղեկավարությունը, որը նստում էր Թբիլիսիում, ասել էր, որ շտով իրեն կնշանակեն Կայրանի պետ։ Այդ մեր իմանալով այդ խոսակցությունը հասել էր Կայրանի պետին, ու մի անգամ, որ պետք է սպասում էինք, որ պետք է աշխատանքից գար, մեզ զանգեցին, ասեցին, որ ինքը արմիության այդ սենյակում ինչ-որ արձանագրություններ գրելուց ա եղել, եկել են իրան խնդրել, իբր որ գնա ինչ-որ վագոնների դատարկելու համար, մի մարդ պակասում ա, որ այն որ գցեն վագոն բարձացնեն, եկել են խնդրել, որ ինքը օգնի, ասել ա ես զբաղված եմ, ուրիշ մեկին գտեք, ասել են չէ, մարդ չկա, դու պետք ա գաս, ու ինքը գնացել ա այդ օգնելու, ու ինչ-որ մեկը մի 4 կողմից մի հատ այդ գրուչոք, ռուսերեն, հայերեն չեմ կարող, կերիկը չի գցել, ու այդ վագոնը շուրա եկել, ուղիղ հորս կողմը, ու հայրս այդպես զոհվեց, ու դրանից հետո արդեն ես ուզում էի դառնամ իրավաբան, որպեսզի կարողանամ իմանամ։
Դուք հետաքննիչ կարող էիք դառնալ ավելի մեծ հաջողությամբ, որպեսզի բացահայտեիք հոր սպանության կամ մահվան առեղծվածը, որովհետև մենք դեռ այնուամենայնիվ իրավունք չունենք միայն կասկածների վրա հիմնվելով մեղադրելու որևէ մեկին, լինի դա կայանի պետ թե սովորական քաղաքացի, այնուամենայնիվ դուք մեկնեցիք ուսումը ստանալու Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս։ Դա նախկին սովետական միության տարածքներ։ Նախկին սովետական միության տարածքներ։ Սկզբում ես օգնում էի քրոջս ընտանիքը դեր ստեղ էր, մեծ քույրս ամուսնացել էր, ես օգնում էի նրա երեխաներին պահելու։ Հետո որ երեխեքը մի քիչ մեծացան, ես էլ արդեն որոշեցի մեկնեմ Ռուսաստան, այնտեղ սովորեմ, որովհետև չգիտեմ ինչի, հորս երբ որ հայրս կենդանի էր, նա ուներ ընկերներ, որոնք միշտ հաճախում էին մեր տուն, ազգությամբ ռուս, ազգությամբ ադրբեջանցի, ու հայրս միշտ ասում էր, որ կարևորը, եթե լավ մարդիկ են, նշանակություն չունի նա ինչ ազգություն ունի։ Երեթե դա էլ հենց ազդեց նաև ձեր հետագա ճակատագրի վրա։ Հա, երևի։ Ով հանդիպեց մեր հերոսուհուն կյանքում, ով դարավ նրա ամուսինը և ինչ ազգի էր, ու արդյոք անցյալը կարող է ջինսե լինել։ Մանրամասները մի քանի րոպեից, կիսաբաց լուսամուտներից ներս առաջ գնանք։ Ջինսե անցյալը կիսաբաց լուսամուտներից ներս, շնորհակալություն, որ շարունակում եք մնալ երկրի գլխավոր թոքշոուի հետ։ Հիշեցնում եմ ձեզ կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին, այն ստեղծված է, որպեսզի մենք միասին միահամուռ կարողանանք օգնել այն ընտանիքներին, որոնք դժվար կացության մեջ են և այսօր հենց մեր օգնության կարիք ունեն։ Այս պահին էկրաններին դուք տեսնում եք մեր դրամային, դոլարային և եվրոյի հաշիվները, որոնցով կարող եք ձեր անվանական դրամական փոխանցումները կատարել։ Վերադառնանք թեմային։ Եվ այսպես ուսումը կիսատ թողելով առողջական խնդիրների պատճառով վերադառնում եք կրկին Վանաձոր։ Ահա, վերադարձա Վանաձոր, աշխատում էի Հյուսիսային ցանցում որպես գործավար։ Մեր հարևանի տուն, հարևանը գնում էր արտագնա աշխատանքների, ու մի անգամ եկել էր, ինձ հրավիրեցին իրանց տուն, ես էլ միամիտ գնացի, ու տեսա այնտեղ, որ ինչ-որ երիտասարդ կա, խոսեցինք, նստեցինք, հետո ես տուն եկա, այդ Ձեր ուշադրությունը գրավեց երիտասարդը, թե ընդհանրապես հերթական երիտասարդներ։ Միայն գրավեց նրանով, որ իր մոտ դիմագծերը ինչ-որ հորս էին հիշեցնում։ Ահա, պաստորեն ճիշտ են ասում, որ յուրաքանչյուր աղջիկ իր հորը նման ամուսին է ընտրում։ Ահա, երևի պատճառը դա է, չնայած ես նրա հայացքի մեջ ինչ-որ բան էի զգում, սառը հայացք, ու զգում էի, որ ինչ-որ մի բան երևի այն չի, բայց այդ ումտուն հյուրեր եկեին, նրանք ասում էին, որ քեզ տեսելա, ասում ա, երկու ամիս, երեք ամիս իրանց տանն ա մնացել, չի գնում, ասում ա, մինչև չհամոզեք, ինձ հետ ամուսնանա, ես դեի չեմ գնա։ Ձեր հանդիպած և վերնշված պնդումներն անողը Միխայիլ Զալկինն էր։ Ազգությամբ հրեա տղա, մարդ, որն եկել էր ուղղակի Հայաստանը տեսնելու։ Ահա, եկել էր Հայաստանը տեսնելու, ու դրանից հետո ես ասում էի, չէ, ես իր մոտ ինչ-որ տարօրինակ բաներ եմ զգում հայացքի մեջ, նրանք համոզում էին, որ ոչ մի բան չկա, մենք շփվել ենք, ամեն ինչ նորմալ է, ինքը լավ տղա, ասում էի, որ ես զգում եմ, որ երևի ինքը խմում է։ Երբ ձեր հարաբերություններից դուրս եկան երրորդ անձին, երբ առաջին անգամ մենակ խոսեցիք, երբ առաջին անգամ փորձեցիք Զալկինի աչքերին նայել ու հասկանալ արդյոք սարն է դրա համար, թե… Երևի երկու ամիս հետո, երկու ամիս հետո, ասում էի, չէ, երկու ամիս հետո ասեցին մի հատ դուրս արի, խոս ա հետը գնա, ոչ, վերցրեցինք, գնացինք կինո, դրանից հետո մի քանի անգամ հանդիպեցինք, ինքն ասում էր, ես չեմ գնա ստեղից, մինչև դու չամուսնանաս ինձ հետ, մենք կգնանք Խարկով, այնտեղ կապրենք, լավ կլինի։ Դիգինան, այդ ձեզ համոզեցին ամուսնանալ Միխայիլի հետ մի պարզ պատճառով, որ կարող եք ուղղակիորեն թողնել Հայաստանը և վերադառնալ այդքան ցանկալի Ռուսաստան, որտեղ ուսումը կիսատ էիք թողել։ Միակ պատճառը, ուզում էի գնամ, ասում էի Խարկովը Նիժնի Նովգորոդից մոտիկ, այնտեղ կգնամ, կշարունակեմ, ու որ մենք ամուսնացանք, ինքը կանգնեց, ասեց, չէ, Խարկով չենք գնում, դու չես գնալու, շարունակելու, Խարկով էլ չենք գնում, քանի որ Հայաստանը ինձ շատ դուր ա եկել, մենք մնում ենք Հայաստանում, ես ուզում եմ ստեղ ապրեմ։ Երկու տարի ձեր ամուսնական կյանքում չծնվեց ծաղիկ, ինչպես հայկական ընտանիքներում ընդունված է ասել երեխաներին։ Ինձ ասում էին, իբր ինձ մոտ առողջական խնդիրներ կա, հնարավորա, որ ես չունենամ, որովհետև
ինչ-որ բժշկական տերմիներով ինչ-որ բաներ էին ասում, հիմա այդ տերմիները էլ չեն օգտագործում։ Բա 89-ին ուր կորան այդ տերմինները, երբ ձեզ աչքալուսանք տվեցին որ հղի էք։ Հետո, երկրաշարժից կարելի ասել բուկվալնը 15-20 օր հետո ես արդեն հղի եմ եղել։ Կյանքի հաճելի ցնցումը ձեր կյանք ճակատագրում եղավ Աննայի ծնունդը։ Հա, Աննայի ծնվելուց նայած կարելի ասել ես սկզբում շատ ուրախ էի, որ ես երեխա եմ ունենալու, բայց որ օրեցօր տեսնում էի իր վերաբերմունքը, այն որ ես գնում էի աշխատանքի, ինքը գալիս է, ինքը դեռ չէր աշխատում, ամեն ինչ պատրաստած թողնում էի, որ գալիս է, ասում էի, հատ չես գերել, ասում էր, չէ, ես չեմ տակացրել, ես ոնց կարող եմ տակացնեմ, ասում եմ, ոնց, ամեն ինչ պատրաստ է, դու պետք է տակացնեի ու դեր, ասում էր, բա դու ինչի համար ես, որ ես պետք է տակացնեմ, մտածել եմ, որ դու կգաս, դու կտակացնես, ասում եմ, բա ոնց ես մի ամբողջ օր սոված նստել, ու թենց օրերն անցնում էին, ու ես օրեցօրը զգում էի, որ սկզբից մինչև այդ հղիանալը, ուրիշ ձևով էր իրան պահում։ Հաջորդ հարցը տալու համար, այսինքն ձեր հուշերում որոշակի ինֆորմացիա արտնասնելու համար պիտի նստեմ բազմոցին, չնայած ձեր դեպքում դա եղել է բասկաթոր ու ուղիղ մի կետի երկար ժամանակ նա է։ Սա ձեր կյանքում ընտանեկան բաղկացուցչի կարևոր մասնիկներից է եղել։ Ես հա ինքը նստում էր ու անթատ բասկաթորի վրա նստում էր, նայում էր մի կետի, դե այն ժամանակ լույսը տալիս էին, մի ժամով հեռուստացույցը քիչ էինք նայում ու այդ բեղերը օլորում էր ու ասում էի, «Շտո ты смотришь, куда ты смотришь, о чём ты думаешь?» Ասում էր, «Я думаю». Ասում, «Ну сколько можно смотреть в одну точку и думать?» Ну, ասում էր, «Я думаю», ես էլ մտածում էի, որ ինչ-որ տարօրինակ բան է, բայց մի գուցե եւ դա ազգային ինչ-որ բանի հետ կապված լինի, հետո կամաց-կամաց բժիշկների հետ խորհրդակցելով բանով ինձ ասացին, որ դա ոչ թե ազգային հատկություններին կարելի վերագրել, այլ իր մոտ ինչ-որ առողջական երևի խնդիրներ կան, եթե այդպես նստում ա ու այդպես երկար լռում ինչ-որ մի կետի նայում, ու 3 ամիսը մեկ ինքը անընդհատ գնում էր Խարկով, ասում էր, գնում եմ Խարկով։ Ձեր սկեսուրը, սկեսրայրը, նրա ծնողները ձեզ բավական լավ են ընդունել, մինչև այն ժամանակ շատ շատ հումորային է այս պատմությունը, երբ մայրը տղայից լսում է, որ իր կինը ավելի լավ է պատրաստում, քան մայրը։ Հա, խոհանոցում դուք խոհանոցային մարտերում հաղթեցիք սկեսրոջը, համենայն դեպս ամուսնուս տամոքսի համար։ Բայց ես միշտ իրան խնդրում էի, ասում էի, որ դա տգեղ է ցանկացած կնոջ համար, տիմբոլը ինքը նա հո մայրն է ու նրա ուտեստները պտի քեզ ավելի շատ դուր գան, քան թե իմ պատրաստած, որ մի ասի իրան, նա կվիրավորվի դրանից ու դրանից հետո նա կլարվի։ Այդ ինչով էիք շահել աչքնուս տամոքսը, Միխայելի։ Դե ես չգիտեմ, իմ հետո, որ հարևաններից իմանալով, ինքը տանը քիչ է եղել ու երևի մեծ մասը սնվել էր դրսում ու տանեղած ժամանակ էլ ես չգիտեմ ինչ էր գերել, որ դուր չէր գալիս, ինքը սիրում էր գալուպցի, բորշ, քաբաբ, ինչ-որ սենց բաներ, որ պատրաստում էի, իրան շատ էր դուր գալիս ու ինձ ասում էր, որ բանը, դու ես քո պատրաստածները իրա պատրաստածին չեն հասնի, կեսարս ժպտում էր, ասում էր, հա, բա թող մի անգամ էլ ստեղ պատրաստի, մենք տեսնենք, ու Երեխու ծննդյան կապակցությամբ ես ընդեղ միս էինք առել, այդ բաստուրմա էինք դրել ու դուխովքի մեջ խորոված էի արել ընտեղ, այդ որ խորոված իրանց բարեկամներից եկել էին, հյուրասիրվեցին, մի հատ թխվածք էի թխել, չեմ հիշում, մի գիշեր ցերեկ էր, թե ինչ տորթ էր, ու դրանից հետո ասեցին, հա, վկուսն է անագատովիտ, դրանից հետո մայրը ավելի լարվեց իմ նկատմամբ, Պաստորեն հայ և հրեա հարաբերությունների մեջ նաև կարող է խոհանոցը որոշակի դեր խաղալ, բայց ցավոք սա չէ ձեր կյանքի խնդիրը, որը խորովածի նման ձեզ կարծես մարմանդ կրակի վրա վառում է ամբողջ կյանքի ընթացքում, 90 թվական ճակատագրական է դառնում այս տարեթիվը ձեր կյանքում, երբ երեխան Աննան 4 ամսական էր։ Այո, 4 ամսական էր, այդ ժամանակ երկրաշարժից հետո հացը տալիս էին քարտով ու
միշտ հերթ էր լնում։ Կտրոնով ավելի։ Այո, կտրով, հա, ու ինքա առաջի օրը խմած եկել էր տուն, մինչև երեխայի ծնվելը իրան զսպում էր, հետո երեխու ծնվելուց հետո ինձ ասում էր Նիկուդանի Դենիսը, ու հաճախակի խմած գալիս էր, այդ օրը առաջի օրը խմած եկել էր, հաջորդ օրը ասեցի պետք է հաց վերցնենք, գնա կտրոնը տամ, գնա վերցրու։ Ասեց, չէ, ես վատ եմ զգում, դու գնա վերցրու։ Ես ասեց, երեխին եսա կարտնանա, կլացի, դու չես կարող էլ այդ վիճակով զբաղվես իրանով, ասեց, դի սպասի, կերակրի իրան, ու նոր կգնաս, երեխին կերակրեցի, հետո ես գնացի, դե քանի որ հերթ էր, երևի մի քիչ ուշացել էի, երեխին կերակրել է երեխին, քնել էր, քնացրել էի ու գնացել, ոնց էր ստացվել, երեխին չուտ էր արթնացել, մինչև իմ գալը, երբ որ ես տուն մտա, տեսա, որ սալյակը երկու մասի բաժանված, այն ներքևից, որ երկաթի կտորներով ամրացված, այդ երկաթի կտորը երկու կես եղած, ու որ մոտեցա երեխային, ես տեսա, որ աչքերը իրան նենց էին ֆռռում, նենց արագությունով, որ ես զգացի, որ ինչ-որ մի բան եղել, հարցրեց ինչ ա եղել, երեխին ընկել ա գլուխն ա կպել ինչ ա եղել, ասում ա չէ, ես երեխուն բռնեցի, ասում է, ես որ ընջարդվել ա, դու ոնց կհասցներ այդ ընթացքում ինչ պատճառ, ասավ, օրորում էի, թենց եղավ, բայց այդ երկաթի կտորը ոնց կարաշ օրորելուց երկու մասի։ Քանի որ դուք միշտ ունեք ձեր տարբերակը ամբողջ ինֆորմացիայի, լինի դա հոր վաղաժամ մահվան դեպքը և կամ այլ դեպքեր, այս դեպքում ինչ էր տեղի ունեցել։ Որ ես երեխու հայացքի մեջ նկատեցի աչքերի այդ արտահայտության փոփոխությունը, հաջորդ օրը ես զանգեցի իմ ծանոթ բժիշկներին ու տարա բժիշկների մոտ, ինձ ասեցին, որ Արտակին ֆիզիկապես ոչ մի նշաններ չկա, բայց որ աչքերի արտահայտությունը փոխված է, այդ պարզ է, ուրեմն պետք է երևի խոսի, որ մենք զգանք իրամոտ ինչ ա կատարվի, մինչև 4 ամսականը, մենք ինչ ցույց էինք տալիս իրան, ասում էինք աջ ձեռքը տուր, բարևի բարևում էր, ասում էինք աչքերը փակի, 4 ամսականում 2-3 ամսականից արդեն սկսել էր, ինքն էլ ասում էր անա վիրստիտ վունդերկինդը, ուրախ-ուրախ ասում էր վունդերկինդ կնի, ասում էինք ձեռքը տուր տալիս էր, աջ ձեռքը, աչքերը ռուսերեն ասում էինք փակի, փակում էր, բացի բացում էր, լեզուդ հանի, հանում էր, ասում էինք լեզուդ պահի, պահում էր, հետո որ բան էինք ցույց տալի, ինք արդեն… Երեխայի մոտ երբ գլուխ բարձրացրեցին այդ օրվա դեպքերից հետո ծագած արդյունքներն ինչպես դուք եք պնդում։ 8-9 ամսականից հետո, 8 ամսական էր, ես ինքը չէր նստում ինքնուրույն, պետք է բարձիկներ դնեի կողքից, որ կարողանար ինքնուրույն նստեր, նորից գնացինք բժշկի, ասեցին, հա, եթե ընկելա կարող ինչ-որ տրավմայա ստացել, բայց ներքին տրավմայա եղել ու դրանից… Եվ երբ դա պարզվեց… Եվ որ մի տարեկան էր դարձել, որ ինքը ոչ բարեր էր արտահայտում, ոչ քայլում էր, բժիշկներն ասեցին, որ իրամոտ ինչ-որ մի բան կա, բայց կան երեխաններ, լրիվ նորմալ, որ քայլում են մի տարուկես, երկու տարեկանից, կամ խոսում են 3 տարեկանից, պետք է սպասենք։ Սպասեցի մինչև մի տարեկան, եթե տեսա, որ դեռ բարեր չի ասում, մի տարեկան 2 ամսական էր, չի քայլում, ինքը գնում էր Խարկով, ասեցի, ես էլ եմ գալիս Խարկով, երեխուն տանենք ընդեղ բժշկի, գնացինք ընդեղ, ինչ-որ իրանք ծանոթ բժիշկ ունեին, դոցենտ էր, ինչ էր, չգիտեմ, տարանք այդ բժիշկը նայեց իրանց ծանոթներից էր, ասեց, անա բուդիտ խադից, բուդիտ ռազգավարևեց, նու նյու ուժասնի խարակտեր, ասեցի, նու որ 4 ամսականըմ խոսում ընկելա դրա հետ կարա կապ ունենա, ասեց, մոժը դպեց, նու խարակտեր ունյո տիժոլը, եսլի զախոչիտ, անա զագավարիտ, բուդիտ խադից, ու տեղից նույց հետ եկանք Հայաստան, մի քիչ մնացինք… Եվ հաջորդ էջը ընտանիքի գրվեց արդեն Եվպատորիայում, ինչ է տեղի ունենում այնտեղ և ինչ է պարզվում։ Փոքրիկ դադարից հետո կիսաբաց լուսամուտները վերադառնում է երկրի գլխավոր թոքշոուի տաղավար։ Հեռու չգնա։
Անահիտ Ղազարյան, Միխայիլ Զալկին, հայ հրեազույգն այսօր կիսաբաց լուսամուտներից ներս։ Բարև ձեզ, մեզ մոտ այսօր ջինսը անցյալն է։ Եվ այսպես դուք վերադառնում եք Հայաստան, վաճառում բնականը, որպեսզի երեխային արդեն առողջական խնդիրների հարցերը լուծելու պատճառով գնաք Եվպատորիա։ Եվ ես մեկնեցի Եվպատորիա, այնտեղ Որքանով վաճառեցիք նախ բնականը։ 1000 այն ժամանակ միսիոնականոց բնականը $1400 էր։ Որտեղ բոլորը վաճառում էին ու գնում էին այդ տարիներին, $1400-ով վաճառեցի, երեխայի հետ մեկնեցի Եվպատորիա, այնտեղ գնացին իմ ծանոթներին դիմեցի ազգությամբ հրեա, որպեսզի իրանք ինձ օգնեն Եվպատորիայում գտնել համապատասխան բժիշկների, որպեսզի երեխուն կարողանամ տանել բուժումների։ Իրանք ինձ տվեցին սանատորիայի տվյալները, երեխուն տարել եմ, այնտեղ սկսել են մասաժներ անելը, լոգոպետների մոտ եմ տարել, սկսել են լեզվի մասաժներ անելը։ Իմացա, որ Սիմֆերոպոլում Ուկրաինայի 9 լավ մասնագետներ հավաքվում են կոմիսիայի այդ նմանատիպ երեխեքին հետազոտելու համար, ես մեկնեցի Սիմֆերոպոլ երեխու հետ, այդ 9 մասնագետների նայելու ստուգումներից հետո ասացին, որ միգուցե ինքը չկարողանա բարձրագույն ավարտի, բայց բուժումները եթե անդադար շարունակի կդառնա բոլորովին նորմալ մարդ։ Վերջնական դիագնոզը բժիշկների երբ եղավ և ինչ նրանք ասացին։ Վերջնական դիագնոզը ասեցին ԴՑՊ, 4 տարեկանում էր, ասեցին երևի, ոչ թե 100%-ով, ասեցին երևի իրա մոտ ԴՑՊ-ը է։ Արդյունքը կարող էին ասել ինչից է։ Արդյունքը ասում էին, մի գուցե որ հայրը խմել է դրանից, մի գուցե երկրաշարժի ստրես եմ ես տարել, մի գուցե դրանից է, մի գուցե ընկնելուց է, այդ երեք գործոնը ասում էին, որ պատճառ է։ Որևէ բան հաստատակամ չէ։ Հաստատակամ։ Այսօրվա մեր վերնագիրը կապված է ձեր նախկին կյանքի մի ամբողջ ընթացքի հետ, երբ դուք ու պարոն Միխայիլը շատ հետաքրքիր գործով էիք զբաղված։ Ջինսե բաճկոններն էին ձեր գործի բնույթը և մի ամբողջ կյանք նվիրել էիք ջինսերի արտադրությանը։ Երկրաշարժից հետո, որ աշխատանք, մեզ մասը գործարանները փակվեցին, աշխատանք չկար, մի մասը քանդված էր, իրան հարցրեցի, ինչ կարող ես անես, այն ժամանակ մենակ ես էի աշխատում, ասեց, մայրս եղել է մոդելյոր, ես կարող եմ կարել, եթե հիշողությունով վերականգնեմ, ես գնեցի ջինսի կտոր, ասեցի փորձի, այն ժամանակ մոդա էր, ինչ-որ վարյոնկա էին ասում, կուտպուտիկները, եփված, հա, եփված, ինքը մտածեց, ինչ-որ ընկերների հետ հարցնելով, իմանալով, ասեց, ես կարող եմ վարյոնկա դարձնեմ այդ ջինսի մատերիալը, ու հետո նոր կուրտկա կարեմ։ Ու ընտանեկան բիզնեսը կարծես թե ձեզ օրվա ապրուստով ապահովում էր։ Ինչու, ինչ տեղի ունեցավ ճակատագրական, որ դուք որոշեցիք, որ Զալկինն այլևս ձեր կողակից չի կարող որպես ամուսին լինել, ինչու բաժանվեցիք։ Այդ որոշ ժամանակ դրանով ապրում էինք, հետո ինքը սկսեց ավելի հաճախակի խմել, մի անգամ շատ խմած եկավ տուն, ես այդ օրը խմած գալիս էր, չէի խոսում, հաջորդ օրն էի բացատրում, մի օր շատ խմած եկավ, ես չթողեցի, որ երեխուն սենյակում քնի, իրան խոհանոցում թախտ ունեինք, այդեղ քնեց, ու այդ գիշերվա ժամը 12-ից 1-ից հետո արթնացային ժամանակ, երբ որ ուժեղ ծանր հոտ զգացի, գնացի տեսա, որ ինքը կապուտ լրիվ պարկածա, կապտած այդ խմելուց հետ էր տվել ու լրիվ խեղթվում էր, արդեն լրիվ կապույտ էր։ Կյանքը կարծես նոր էտապ է անցնում և այս ընթացքում ձեզ հետ էր նաև ձեր ընկերուհին Տիկին Վալյան Վանյան, ով և պատրաստ է կիսել հուշերը ձեզ հետ, մեզ հետ ավելի ճիշտ, դիմավորենք նրան։ Բարի երեկո, ձեր ծանոթության մասին կարել է կարծես թե հիշել հայկական ժողովրդական մի ասացվածք, մի տնից չենք, մի օրի ենք, երկուսիդ էլ որոշակի կարիքն է ստիպել բարեգործական ընկերություններից մեկի տարածքում հանդիպել իրար և դառնալ կարծես մտերիմ մարդ։ Ինչպիսին է Տիկին Անահիտը, ինչպիսին եք ճանաչում դուք նրան։ Ինքը շատ բարեխեղ, չոքատար, շատ լավ կինա,
Ամուսնուն չեք հանդիպել։ Ամուսնուն չէ, ես չեմ տեսած։ Հարևանների հետ էլ հասցրել եք։ Հարևանների հետ ասեմ։ Ինչ են առասարակ խոսում այս զույգի եւ այս զույգի կյանքի այս փուլի մասին։ Հարևաններից գիտեմ, որ երկրորդ հարկ իրանց հարևանն անդադ թխկացնում, անհանգստացնում, աննդրա նեղվում, շատը դրանից արեխ են նեղվում, որ թխկացնում են։ Այսինքն հարևաններն անհանգստացնում են իրենց կենցաղային հոգսերով։ Հա։ Տանը երեխեքը գնդակ են խաղում, թխկացնելուց։ Արավոտի ծիրիկուն մի պատից մի պատն են գնում, գնդակը որ տանը խաղան, ու մեծ հասակ 14-15 տարեկան երեխեք անդադ վազում են գնդակով։ Ու անդադ այդ թխկոցը կա, երեխու գլուխն էլ դրանից աղավոր ցավում, հա։ Զգուշացնում եմ, ասում եմ տուննա ինչ ուզում եմ անում եմ, դու վարձով ես ապրում, գնա ուր ուզում ես, սա իմ տուննա, ես կանեմ նենց ոնց որ ինձ հարմ արա։ Նայեք ու հարմարությանը։ Ես հենց հիմա առաջարկում եմ նայել էկրանին, այս պահին դուք կտեսնեք այն ամենը, ինչ կիսաբաց լուսամուտները փորձեց ճշտել պարոն Միխայելից, ում հետ է նա այսօր, որտեղ է և ինչ է ասում սեփական ընտանիքին, և արդյոք ասելու բան ունի։ Փոքրիկ դադարից հետո երկրի գլխավոր թոքշոուն վերադառնում է ու պատմում այս մասին։ Ջինսը անցյալը Վանաձորից, կիսաբաց լուսամուտներից ներս, բարի երեկո, եթե նորեկ միացել մեզ, և շնորհակալություն, եթե շարունակում եք մնալ մեզ հետ։ Մենք վերադառնում ենք։ Անահիտ Ղազարյանի ընտանեկան կյանքն առաջինիսկ օրվանից սև շղարշով պատվեց։ Ամուսնանալով ազգությամբ հրեա Միխայելի հետ նա երբեք էլ չվայելեց երջանիկ ամուսնությունը։ Դժբախտությունները էստաֆետի նման հաջորդեցին մեկը մյուսին։ Այս ընտանիքի պատմության ամենաողբերգական դրվագը գրվեց հարբեցող ամուսնու կողմից։ Նրա մեղքով հաշմանդամ դարձավ նրանց միակ դուստրը Աննան։ Որտեղ է այժմ Միխայիլը, ինչ միջոցներով է այսօր տիկին Անահիտը փորձում մաքրել ամուսնու թողած սարսափելի հետքերը։ Կիմանանք երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում։ Ջինսը անցյալը, կիսաբաց լուսամուտներից ներս։ Մինչ դադարը ես խնդրեցի միասին նայեցինք այն կապը սոցիալական ցանցերի միջոցով, շնորհակալություն։ Մենք փորձեցինք կապ հաստատել ձեր ամուսնու հետ, պարոն Միխայելի հետ, ով այս պահին Իսրայելում է։ Դուք տեղյակ եք, որ նա երկրորդ կինն ունի։ Ինձ քուհարը տեղյակ պահեց։ Այսինքն ձեզ այդ մասին տեղեկացրել է կիսաբաց լուսամուտները, տիկին Լյուդմիլան։ Մենք այժմ էկրաններին շարունակում ենք տեսնել այն ինֆորմացիան, թե ինչպես էր կիսաբաց լուսամուտների ադմինիստրատիվ հատվածը փորձում կապի միջոց գտնել Միխայելի հետ մեկնաբանություններ ստանալու համար։ Միխայելը մեր բոլոր նամակները թողեց անպատասխան, ինչպես նաև նույն կերպ վարվեց կիսաբաց լուսամուտների հետ, մեր նամակները անպատասխան թողնելով, Լյուդմիլան, պարոն Միխայելի երկրորդ կինը։ Ես ուսով եմ, որ պարոն Միխայելը կտեսնի մեր այս եթերը, որովհետև YouTube-ում տեղադրված մեր հղումը, մենք անպայման պարոն Միխայելին ի ցույց կդնենք։ Ես ուսով եմ դրանից հետո պատասխան կգտնենք։ Միխայելի, դուք այսօր պահանջներ ունեք։ Որքան ժամանակ առաջ սկսեցիք պահանջել և որքան ժամանակ է, որ պահանջում եք։ 98 թվականին, երբ որ Եվպատորիայից վերադարձա, տվեցի Վանաձորի դատարան, դերի ժամանակ ինքը Խարկովում էր։ Տվեցի Վանաձորի դատարան, դատարան ուղարկեց իրենց Ֆրունզենսկի ռայոն Խարկովի, որպեսի ալիմենտ գանձեն իրանից, երբ որ Հայաստան է վերադարձել։ Ինձ ընդդեղից պատասխանեցին դատարանին, որ իրենք 98 թվականի ամռանը իր մոր հետ մեկնել են Իսրայել։ 98 թվականից սկսեցի փնտրել առողջապահության նախարարություն եմ գրել, գրել եմ պրեզիդենտին, գրել եմ վարչապետին, ու առողջապահության նախարարությունն էին ուղարկում իմ նամակները, այնտեղ։ Տիկինան, այդ բայց ձեզ էլ է, չէ՞, առաջարկ եղել, իդեպ ոչ միայն Իսրայելն էր գնալու տարբերակ, այլ նաև Գերմանիան, ձեզ եվս առաջարկվել է հետևել։ Եվ Պատորիա 97 թվականին ինքը եկել էր, առաջարկեց գնալ ոչ թե Իսրայել, այլ Գերմանիա, իսկ եթե Իսրայել ասեր, մի գուցե գնայի, բայց Գերմանիա, որտեվ ես գիտեի, որ Իսրայելում ռուսախոսներ շատ կան,
ես ընդեղ ինչ-որ Դե եթե դուք 6 տարեկանում կարող ասել էիք կատարյալ ինչպես դուք եք պնդում յուրացնել ռուսերեն, ինձ չէր թվում, որ որոշակի տարիքային սանդղակ ունենալով չէիք կարողանա ախտուն-գախտուն անել, այսինքն գերմաներեն սովորել։ Ես հիմա ասեմ, միգուցե ես մի քիչ էմոցիոնալ եմ, բայց այդ հայերենական պատերազմի հետ կապված գրքեր, ֆիլմեր դիտելուց հետո ես չէի ուզում Գերմանիա գնալ։ Չներեցիք հայերենական պատերազմը։ Բոլորս կարծես ներել ենք բացի ձեզանից։ Բացի այդ էլ մտածում էի Գերմանիայում ես լավ չեմ զգա, Իսրայելում միգուցե գնայի, բայց Գերմանիա չուզեցի գնալ։ Ասեցի որ դուք չեք եղել որևէ տեղը, բայց հա, բայց Գերմանիա չէի գնա։ Հիմա էլ ասեն չեմ գնա։ Իսրայել երեխու համար կտանեմ ես երեխուն, եթե տանեն։ Իսկ հիմա համաձայնեմ մենակ էլ տանեն բուժման։ Ես ոչ մի տեղ չեմ գնա։ Իդեպ ես առաջարկում եմ հենց հիմա միանգամից առանց Վարկյան հապաղելու ցանոթանալ Աննայի հետ, նա այստեղ է, դիմավորենք Աննա Զալկին, ան գալիս է Կիսաբաց լուսամուտներ։ Նստեք։ Ողջույն Աննա։ Ողջույն։ Ինչպե՞ս ես։ Լավ, շատ ասեմ։ Կասես ինձ պապային հիշում ես։ Հիշում եմ։ Ի ո՞նց ես հիշում պապային, ինչպես է քո տպավորությունների մեջ ինքը։ Հիշում եմ պապա տենց չոկոմա ջինշը ու մեքենայով կարամ, հետո բեղերը ու լոլը մանստած տեղը։ Դու հիշում ես հայրիկին միայն երբ որ ջինսեր կարում ես։ Հա, պատորայեմ եմ տեսել, շատ լավ է։ Ահա։ Հայրիկի հետ ինչից էիր զրուցում, ինչ էր նա քեզ ասում, կար խոսքեր, որ օրինակ դա հայրիկինն է։ Չգիտեմ, տպավորվել է քեզ մոտ, որ հայրիկն էր դա քեզ ասում։ Հայրիկս ասում է, ասում է, չես ուզում, կարես, ասի, չէ։ Քեզ կարել էր ուզում սովորեցնել, գործը շարունակեիր։ Այո, ասի ես կարեր, չգիտեմ, չեմ կարա։ Իսկ ինչ փաղաքշական խոսքերով էր քեզ դիմում։ Աննա։ Ուղղակի Աննա էր ասում։ Անուշկա։ Անուշկա։ Միշունակ։ Ահա։ Միշունակ։ Դու Կիսաբաց լուսամուտներին, այսինքն մեզ խնդրել ես, որպեսզի Պապա, իսկն է, ասեք ինձ թող կանջի բուժեր։ Ես ուզում եմ մատան։ Դու արդեն շատ լավ մարդ ես եւ հայրիկը չի որ պիտի ազդի դրա վրա, դա բոլորը կվկայեն իհարկե, եւ դու առաջին հերթին ուզում ես հայրիկի տեսնել։ Տեսնեմ հայրիկիս։ Ահա։ Ես կխնդրեմ հենց հիմա էկրաններին ցույց տալ հայրիկի Միխայելի նկարները, որոնք մենք հասցրել ենք քեզ համար գտնել, եւ բացի դրանից ես նաեւ քո համար հենց նույն նկարները խնդրել եմ տպեն։ Որպեսզի դու տանես եւ քո մոտ ունենաս դու այդ նկարները։ Սա ինձանից քեզ փոքրիկ նվեր, պապայի նկարները։ Այսպես էիր հիշում պապային։ Բեղերը տեղում է։ Չուզվես։ Չէ, մի լացի, ճուտ։ Մի լացի։ Ինչ ունես պապային ասելու, կարող ես հիմա նայում ես, պատկերացրե հայրիկին ես նայում, նայի նկարին ու ասա։ Հա։ Հայր համոզված եղիր, որ հայրիկիդ եթերը անպայման հասնելու է։ Ինչ ես ուզում ասես։ Բավո, վիճ փոշին, փաշու, բազավի մենյալից, յաղաշուլից։ Հագստացի։ Ես հուսով եմ, որ պան Միխայելին հասան, գոնե ականջներին սրտի մասին չեմ էլ մեկնաբանություն տալիս, սեփական դստեր խոսքերը, որ երեխան ուզում է բուժվել։ Որքան ժամանակ է Աննան չի հանդիպել հայրիկին։ 97 թվականից 15-16 տարի։ 16 սագիմ օթեկին։ Հա, լավ, հանգստացի։ Հայրիկին չէր էլ զանգում, չէր հետաքրքրվում ընդհանրապես։ Ոչ մի անգամ չի զանգել, որ ես Եվպատորիայում ասեցի չեմ գալիս, ասեցի տակ դա խլուբովի սամակակ խոչիշ։ Երեխին խնդրում էր, որ չգնա, ասեց ես գնալու եմ։ Ես լավ կարեր, գիտեմ, դասերատուն ես կարեր ասորը։ Արդեն սովորել ես, դա երեթե հայրիկին պիտի հետաքրքրի։ Դասերատուն ես կարեր ասորը, ասենք էր ավականը, ես իրանի շորակ արեմ, ես կարեր, գիտեմ,
Ասմա որ բուժվեմ, ես կաշխատեմ, կապրեմ։ Հանգստացի։ Այս տարիների ընթացքում որևէ զանգ, որևէ նամակ, որևէ բառ ուղղված, եթե ոչ ձեզ, դուք նախկին կինն եք, հա, այսպես կարելի է հասկանալ, բայց նախկին երեխաներ չեն լինում, լինում են ներկա եւ մշտական։ Ես դա եմ ասում, ես էլ ձեզ կինը կարա երկրորդ, երրորդն լինի, հինգերորդ, բայց նախկին լինի, բայց երեխան նախկին երբեք չպետք է լինի։ Միայն խնդրել եմ, որ ես ինձ ոչ մի բան պետք չի, եթե երեխան։ Դուք փորձել եք կապ հաստատել Միխայելի հետ։ Ինձ Մոսկվայից, Էվենեզրից, Մոսկվայից հասցե տրամադրել էին, մի հասցե, ես նամակ ուղարկեցի, չպատասխանեցին, ուղարկեցին մի համար հեռախոսային, զանգեցի, իվրիտով էր խոսում, էլի ես չհասկացա, թե ուր էի ընկել, փորձել եմ, բայց ոչ մի անգամ ես չեմ իմացել։ Արա մի բան ասեմ։ Ասա, իհարկե ցրել ես, ինչ ես ուզում ասել, ասա։ Հիմա պետոն այն չուր եք, ինձ տան չեմ, ինձ ուր չեք ագամ, ինձ… Հանգստացի, վերջ չի կարելի… Ինչպես հանգստացի վերջացրու։ Ինչ ջուր։ Հանգստացի։ Հիմա պետոն այն չուր ուզեմ, ես գնամ լավ ապրեմ, բուժվեմ։ Այդ հայրը չի ուզում։ Ով չի ուզում։ Հիմա պետոն… Հանգստացի։ Այդ հայրը չի ուզում, որ գնաց։ Ինքը թողեք իր ուսերը։ Դու ուզում ես, որ պապային տեսնես եւ հայրիկը քեզ կարողանա Իսրայել տանել եւ դու բուժվես։ Իսրայել տանի, բուժվի, ես աշխատեմ, կպայեմ մեր ընտանիքը, մամայիս ու ինձ։ Աստված տա, որ քո ցանկությունները իրագործվեն եւ իհարկե դու կարողանաս։ Քանի սաղա ուզում եմ թոնիկներ պաքեմ։ Մայեք բուժվեմ երեխեք ունեմ։ Արի, առաջին հարցը հենց հիմա ուղենք Հայաստանում հրեական համայնքի ղեկավարին, տիկին Ռիմա Վարժապետյանին, տիկին Վարժապետյան, բարի երեկո։ Որքանով են իրականանալի ցանկությունները եւ որքանով է հնարավոր գտնել պարոն Միխայելին Իսրայելում։ Դուք գտել եք։ Մենք փորձել ենք գործ է կարել։ Մենք չկարացան տենց գործանել։ Փաստորեն, մեր հնարավորություններն ավելի շատ են, քան հրեական համայնքին Հայաստանում։ Նույնքի գոդի я обращалась к консулу государства Израиль. Консулы меняются. Предыдущие консулы не могли найти или не хотели, я не могу сказать. Но вот теперешний консул, господин Шехтер, Рон Шехтер, очень-очень лояльный человек. И он мгновенно буквально разыскал Залкина. Это было 31 декабря в 10 часов вечера. Ну, в Израиле Новый год совершенно в другое время отмечается, поэтому это было рабочее время. Он мне позвонил и сказал: «Рима, я связался, я нашел его, я с ним говорил. По законам Израиля я не имею права дать его данные никому. Но я передал все данные Анушке и матери, и он должен с ними связаться, если он того захочет». Он не связался, многократно он звонил ему, с ним говорил, он сказал, что нет, я уезжал, по обоюдному согласию был сделан развод официально, я оставил какую-то сумму денег, я ничем не обязан матери, а ребенка я взять не могу, потому что у меня нет для этого никаких возможностей. Что касается репатриации Анушки, да, по закону Израиля у нее есть документ, свидетельство о рождении, в котором указано, что ее отец Залкин Михаил еврей. Она имеет право на репатриацию. Но в ее физическом состоянии она нуждается в опекунстве. Соответственно, по закону Израиля человек душевно больной, физически больной, вот в таком состоянии, не имеет права один репатриацию проводить. Для него нужен опекун. Мать не имеет права быть опекуном в этом случае, потому что она в разводе со своим супругом. Բայց այնուամենայնիվ նույն այդ հիվանդին, որին դուք մատնանշում եք, բիոլոգիական մայր է գալիս որպես, չի կարող… Совершенно верно, но она не имеет права на репатриацию мать. Есть законы государственные. Если бы отец
Я в этом случае просто, конечно, возмущена так же, как и все остальные, его поведением. Но это его личное дело, и это личное дело этой супружеской пары бывшей. Он не берет на себя это опекунство. Как бы мы его ни убеждали в этом, он на себя опекунство не берет. Есть законы, согласно этих законов, я просто поражаюсь тому, что неоднократно, многократно, вот мать этого ребенка, она обращалась к нам, она писала, она угрожала, она скандалила, она плакала. Мы все сожалели, мы все старались помочь. И действительно, в Армении есть служба израильская, которая действительно материально помогает этой семье. Мы помогали, наша община, по нашим возможностям. Армения помогает, все помогают, но Израиль помогает через эту организацию материально. Никакие обращения депутатов, никакие обращения светил или кого-то с угрозами, они не помогут. Есть закон государства Израиль о репатриации. Согласно этого закона, эта девочка не имеет права без опекуна из Израиля туда въехать. Ընդամենը մի քանի րոպեից մենք փորձենք հասկանալ Աննան ինչ հնարավորություններ ունի այսօր այստեղ Հայաստանում։ Փոքրիկ դադարից հետո ամբողջ ճշմարտությունը։ Երկրի TV1 Talk Show-ի բոլոր թողարկումները դիտեք YouTube-ի ATV հեռուստաընկերության պաշտոնական ալիքում։ Արտահայտեք ձեր կարծիքը, ծավալեք քննարկումներ Կիսաբաց լուսամուտների Facebook-յան պաշտոնական էջում։ Հետևեք մեզ նաև Twitter-ում։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարհի ցանկացած կետից։ Համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Կիսաբաց լուսամուտներ։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները, այսօր մեզ մոտ Ջինսե Անցյալն է։ Էլզա, ինչ կարող է հայաստանյան օրենքն առաջարկել, տեղական կառավարությունը առաջարկել Աննային, և արդյոք մենք պիտի որոշ չափով նստենք այո հաշվի այլ երկրի օրենքների հետ, բայց մեր երկրի օրենքներն էլ ասում են, որ տարիներ շարունակ պիտի լիներ ալիմենտ, առնվազն։ Իրավական առումով լիներ դա նաև եթե մեր քաղաքացին, եթե նա լքում է ընտանիքը և չգիտեմ գտնվում է արտասահմաններում և այսինքն չի կատարում իր պարտքը երեխայի հանդեպ, այստեղ իրավական առումը ոչինչ չես կարող անել։ Հիմա, բայց այս պարագայում ես չեմ կարծում, եթե այսինքն ցանկություն լիներ հրեական համայնքի կողմից, մեկ երեխայի խնդիր է այստեղ, իսկ Իսրայելի նման այդպիսի հզոր պետություն չեմ կարծում, որ ինչ-որ ճանապարհ, ինչ-որ մի լծակ չլիներ նման երեխային ուղարկել այնտեղ անվճար բուժումը կազմակերպելու համար։ Нет таких программ, которые могут помочь отправить на бесплатное лечение этого ребенка. Нет, я неоднократно говорила, обращалась, писала и устно говорили с консулом. Консул тоже очень сожалеет. Вот буквально месяц назад здесь был этот консул, эта семья встретилась с ним, мы помогли, чтобы они встретились. Он сказал, что Рима, нет, мы не можем, ты пойми, мне очень жаль, действительно, замечательно развита девочка. Для ее болезни она очень сознательна, она очень хороший ребенок. Но есть законы. Почему вы хотите? Լիչիցի ռիբյոնկա այդվա զես։ Տիկին Վարժապետյան, ձեր ազգային առանձնահատկությունից ելնելով ես գիտեմ, որ եթե ձեր ազգի ներկայացուցիչն է, դուք են միշտ ավելի համախմբված եւ կազմակերպված եք գտնվում տվյալ դեպքերում, երբ խոսքը գնում է ձեր ազգի ներկայացի մասին։ Իմ խնդրանքն է ուղղակի մի լծակ, որովհետև ես ինֆորմացիաներ ունեմ, որ կան այդ ձևի ֆոնդեր, կան այդ ձևի կազմակերպություններ, ընկերություններ, որոնք անվճար բուժում են կազմակերպում մեր քաղաքացին, իսկ սա ձեր քաղաքացին է նաև նույնպես։ Абсолютно нет. Эта девочка гражданка Армении и не имеет никакого юридического права иметь гражданство Израиля. Чтобы получить гражданство Израиля, существуют соответствующие правила.
Որի իրավունքը նա ոչ ինքն է, ինքն է ստանալու։ Տիկին Վարժապետյան, նա այսօր չունի, բայց նա իրավունք ունի ունենալու Իսրայելի քաղաքացի լինելու պատիվը։ Только. Это во-первых. А во-вторых, почему вы думаете, дорогие мои соотечественники армянские, почему вы считаете, что это заболевание можно вылечить в Израиле? Уже поздно, уже нельзя его вылечить. Кстати, извините, супруга консула как раз работает в этой клинике. Это не лечение, она просто хочет там жить, хочет иметь рядом отца. Это совершенно другое. Айо, я тесту мэм, что там морд ханкутюнне. Եկ ասել, որ դուք անընդհատ խոսում եք ուղարկելուց, բուժումից, բայց ես նշեմ, ես որպես մասնագետ տեսնում եմ, ինչ հսկայածավալ աշխատանք է տարվել այս երեխայի հետ։ Նման երեխաները հիմնականում ունենում են խոսքի խնդիր, բայց մեր Աննան չունի խոսքի խնդիր։ Բրավո, բրավո Աննա քեզ։ Աննա, դու շատ լավ խոսում ես, դու շփվում ես, մենք եթերից առաջ շփվեցինք, դու շփվում ես բոլորի հետ, դու շատ լավ քայլում ես, դու շատ լավ մարդ ես, Աննա, իսկ մայրիկը որ անընդհատ նշում է, все вокруг виноваты в том, что она сегодня в таком состоянии. Աննա, ես կարող եմ ասել, виновата мать в первую очередь и все остальные, которые этого ребенка внушили, что только Израиль ей может помочь. Ничего подобного. Она великолепно себя здесь уже показала. Я на моих глазах этот ребенок растет, и я вижу, что она совершенно самодостаточный в данном состоянии человек. Поэтому не внушайте ей это, что обязательно она должна ехать в Израиль. Миллионы детей и людей живут без родителей, без отцов и прекрасно себя чувствуют по-человечески. Зачем вы ей портите нервы? Она боится шагу делать без меня. Она шагу не делает без меня. Она-то всего боится. Это нормально? Դուք նշում եք, որ երեխան առանց ձեզ չի կարող. Ինչպես եք դուք համաձայնվում, որ ձեր երեխան առանց ձեզ մեկնի Իզրայել? Եթե ընդդեղ դիմավոր են տանեն, այդ որ իր մոտ հիպնոսով են ասում, թե ինչով են ասում, որ կարող են բուժել, դա ռավինն է ասել, որ հիպնոսով կա ինչ որ։ Մենք առողջություն ենք ցանկանում Աննային, բայց իմ կարծիքով Աննան ունի մինիմում բուժում արդեն, եւ դա շարունակեք այն տեմպով, ինչպես որ անում եք այստեղ, եւ ողջունում եմ բոլոր մասնագետներին, որ նման աշխատանք են կատարել Աննայի հետ։ Տիկին Վարժապետյան, ներերություն, շնորհակալություն, դուք քիչ առաջ խոսափողը մի կողմ դնելով եւ միայն ինձ լսելի եղավ այդ խոսքը, ասացիք դուք մայրն ուզում է հրաժարվել երեխայից եւ վերջ։ Есть, естественно, люди, которые очень сожалеют и всячески хотят помочь этой семье. Они сами всегда говорят, мать жалко, она физически, она материально не в состоянии помочь. Заберите этого ребенка, помогите матери. Мы не можем забрать этого ребенка, никак вы не хотите этого понять. Я поэтому повторяю. Не улыбайтесь и не смейтесь. Есть законы государства. Об этом нужно всегда думать тогда, когда это что-то случается. Не нужно было разводиться, не нужно было отказываться от поездки. Если на сегодняшний день это все случилось, я никак не могу винить этого человека, он не видел. Может быть, сейчас он увидит слезы этого ребенка, что-то в нем всколыхнется. Невозможно. Но я еще раз повторяю, почему вы делаете акцент «еврей»? Почему вы делаете акцент Израиль? Почему вы все время требуете, чтобы Израиль забрал этого ребенка? Лечить ее не нужно. Потому что она отец просто там. Хочет туда. И вы хотите, чтобы она туда уехала. Потому что отец там. Այն ու ամենայնիվ եկեք խնդրում եմ հարաբերությունները չդարձնենք հայ-հրեական, որովհետև այստեղ դրա մասին բացարձակ խոսք չկա. Եթե հայրը լիներ Ռուսաստանում, պիտի խնդրեինք Ռուսաստանից մի բան։ Պարոն Պետրոսյան, խնդրեմ։ Ցանկանում եմ ասել ձեզ երեք բաներ նաև, որ դեպքեր կա ու կարծում եմ բոլորս էլ մենք համաձայն ենք, որ լիարժեքության հասցնել հնարավոր չի։ Մեկ, նաև կարծում եմ դուք էլ դրա մասին հասկանում եք, որտեղ յուրաքանչյուր խնդիր ունի իր օբյեկտիվության, ողջախոհության, լուծելիության սահմանները, եւ կա բաներ, որ մենք դա որքան էլ ցանկանանք, որքան էլ լինի զգացմունք քող տրամաբանության առաջնորդելով, միևնույն է, կա սահման, որից անկողմ հնարավոր չի ուղղակի օգտել մարդուն ու վերջ։ Այդպիսին է իրականությունը, ու այն փոխել հնարավոր չի։
ուղղակի միակ բանը, որ հնարավոր է անել այս պատմության մեջ, ես նաև չեմ ուզում գնահատականներ տալ եղածին, հասկանալի է, կարեք չկա նորից դրանց անդրադառնալու, ուղղակի հնարավորության սահմաններում, եթե կգտեք մարդիկ, եթե կգտեն մասնագետներ, ովքեր որ հանձել կարլին, քիչ թե շատ ավելի օգտակար լինի ձեր բալիկին, կարծում եմ ներկա փուլում ձեր լավագույն որոշումը կլինի դա։ Մինչ եթերը զրուցում էինք Աննայի հետ և ես նկատեցի, որ ինքը նորմալ զարգացման մեջ է, ընթացքի մեջ է, կարող է ասենք իր տարիքին ոչ համահունչ է, հա, խոսքը, բայց լրիվ առողջ մտածողության տեր է, և ես կարծում եմ այս դեպքում, եթե մորից էլ ընդունենք մի պահ, որ ինքը գնաց, ձեզանից էլ անջատելը, նա իր համար ավելի ստրեսային է լինելու իր համար, և ինչ գիտեք, գուցե ավելի վատ վիճակում լինի, քան այն վիճակը, որ այսօր հասել եք դրան։ Ես ուղղակի մարդկայինորեն, այստեղ թողնենք էլ երկրների քաղաքականությունը, դեսպանատների օրենքները, և այս դրանից ոչինչ չեմ հասկանում, բայց մարդկայինորեն ես կարծում եմ, որ հնարավոր է որևէ աջակցություն մեր երկրում, հասանելի երկրում, որտեղ մայրն էլ հետը կարող է այցելության գնալ և ավելի լավ արդյունքի հասնել, կարծում եմ, որ կազմակերպությունը գոնե մարդկայինորեն, հա, դուք որպես կին, թողնենք բոլոր պաշտոնյաների այդ օրենքները եւ այլն եւ այլն, գուցե թե աջակցություն ձեր կողմից լինի, որ նա իր բուժումը շարունակություն ստանա, նաեւ բուժման շարունակությունը ստանա նաեւ մեր երկրում, որովհետեւ ինքը իսկապես որ կարող է որևէ աշխատանք սովորել անել, ի վերջո նա կարող է նաեւ իրեն պահել տարիներ հետո։ Ես ձեզ խնդրում եմ, այլևս գոնե այսօրվանից հետո, տիկին Աննայի, ձեզանից շատ բան է կախված, այսինքն տրամադրվածությունը, ցանկությունները, պլանները, Աննան իհարկե կարող է որոշել, բայց դուք շատ դեպքերում ուղություն եք տալիս երեխային, թե ինչպես նա որոշե։ Ես ցանկություն ունեմ, որպեսզի Աննան այնուամենայնիվ կարողանա կենտրոնանալ սեփական երազանքների վրա, և դա առաջին հերթին հայրիկին տեսնելն է, և կարևոր չէ, որ երկրի սահմաններում, լինի դե Հայաստանը, Իսրայելը, թե կողքի հարևան պետություններից մեկը։ Ես ուղղակիորեն հուսով եմ, որ մեր առաջկա անդրադարձներից մեկին մենք կանդրադառնանք նաև այս թողարկման արդյունքներին, իհարկե պարոն Միխայելի մասնակցությամբ։ Առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։